Ձեզ հետ կրկին Մերին է։ Եկեք անենք հոգեբանական մի հնարք։ Պատկերացրեք, դուք հայտնվել եք մի վայրում, որտեղ ձեր վախերից որևէ մեկն է։ Օրինակ, վախ բարձրությունից, պատկերացրեք, որ մի շատ բարձր տեղից ընկնում եք, վախ արագությունից, նստել եք աշխարհի ամենաարագ ատրակցիոնը, և կլաուստրոֆոբիա, վախ փակ տարածություններից։ Դուք մնացել եք վայրանակի մեջ։ Ի՞նչ կլինի այդ վայրում ձեզ հետ։ Ինձ թվում է, եթե դուք ընկնեք շատ բարձր վայրից, դուք վախից կգոռաք։ Եթե դուք նստեք աշխարհի ամենաարագ ատրակցիոնը, դուք ամեն ձևով կփորձեք դուրս գալ այդտեղից, և չի բացառվում, որ այդ արագ ատրակցիոնից ընկնեք։ Եվ եթե դուք մնաք վերելակում, ինձ թվում է, որ դուք վախից կթռչկոտեք վերելակի վրա և կցանկանաք դուրս գալ, և այնքան կթռնեք վերելակի վրա, որ վերելակը կանսարքանա, և դուք երբեք այդտեղից դուրս չեք գա։